Shake Reduction Filter'ը, որը թույլ է տալիս շարպ անել մեր նկարը, սարքել մեր նկարը ավելի կոնտրաստ և հանելու բլուրը, որը առաջանում է լուսանկարչության ժամանակ լուսանկարչական ապարատների անսպասելի շարժումներով, կամ եթե դուք նկարում եք շարժող օբյեկտներ։ Ենթադրենք մենք ունենք այս նկարը, եկեք անենք այստեղ Ctrl G կամ դուպլիկատա սլայերը, որի հետ աշխատենք, և այժմ ընտրենք Filter, Sharpen, Shake Reduction։ Եթե դուք բացում եք Shake Reduction-ը, ձեր մոտ բացվում է մի հատ panel, որը կոչվում է Shake Reduction panel, վահանակ, այստեղ նա ունի գործիքներ, որ դուք կարող եք ընտրել այդ ռեգիոնը, որի հետ Photoshop-ը հաշվում է ավտոմատ ալգորիտմը և ցույց է տալիս ձեզ այս պատուհանում, թե ինչպիսի փոփոխություններ են հայտնվում ձեր նկարը։ Այստեղ կան ձեռքը, որը դուք, եթե նկարը մեծ է, դուք կարող եք տեղափոխել նկարը, և ոսպնյակը, որ համապատասխան պլյուսով մեծացնում է, եթե սեղմում եք այլ, փոքրացնում է ձեր ամբողջ նկարի տեսքը։ Եվ այստեղ կա մեկ հատ գործիք, որը ցույլ է տալիս ստեղծել բլուրի ուղղությունը, եթե դուք նրան ընտրում եք, նրա կողքը հայտնվում են այս քառակուսիները և այս երկու կետը, որը ցույլ է տալիս, թե ինչ ուղղությամբ է Photoshop-ը հաշվելու բլուրը դրա հաշվին կարգավորել նկարը։ Երբ որ դուք սա ընտրում եք, ձեր մոտ առաջանում է այս Blur Track Direction-ը, այսինքն բլուրի ուղությունը, որը դուք կարող եք փոփոխել կամ այս սլայդերի օգնությամբ, սա փոփոխում է ուղությունը, իսկ այս մեծությունը փոփոխում է երկարությունը։ Եթե դուք փոխեք այս երկու կետերի երկարությունը, դուք պետք է անեք այս սլայդերով։ Այս վանակում կա Artifact Suppression, այսինքն եթե դուք բլուրը հանում եք, ձեր մոտ այսպիսի արտիֆակտներ են առաջանում, որը Photoshop-ը, եթե դուք ակտիվացնում եք սա, ձեր մոտ բացվում են այս երկու սլայդերները։ Մեկը հարթացումն է, որը բլուրի հետ է աշխատում և հարթացնում է այդ էֆեկտները, արտիֆակտի, որ ունեիք տոկոսային հարաբերությամբ, և Artifact Suppression, այսինքն արտիֆակտի քչացում և մեծացում։ Դրանից ներքևը մենք ունենք Advanced վահանակը, որ բացում ենք, այստեղ ձեր մոտ կան այս ռեգիոնները, որոնք որ ստեղծվում են, ամեն մեկ ունի որևէ մի բլերի ուղություն։ Այս Advanced վահանակում կան այդ բլուրի ուղությունները, ինչպես մենք ասացինք, որը կարելի է օրինակ ջնջել կամ ստեղծել նորը։ Նորը ստեղծելու համար դուք պետք է նշեք այդ մասը ձեր նկարի, որը դուք ընտրում եք, որով որ Photoshop-ը իր ալգորիթմը կկիրառի և կաշխատի շարպ անել ձեր նկարը, և այստեղ կառաջանա ձեր այս icon-ը բլուրի ուղությունով։ Ստեղ մենք ունենք Show Blur Estimation Regions, այսինքն ցույց տալ այդ ռեգիոնները, որը որ դուք ընտրել եք, կարող եք դրան ականջատել միացնել։ Այս ռեգիոնները կարելի է մեծացնել, փոքրացնել, այսինքն դուք ընտրում եք այն ռեգիոնը, որը որ Photoshop-ը հաշվում։ Պետք է ընտրել ձեր նկարում այն տեղամասերը, որ ֆոկուսը կամ կոնտրաստը կամ շարպը շատ է, որ այդ ալգորիթմով Photoshop-ը հաշվի մնացած ձեր նկարը և կարգավորի։ Advanced վարնակ, եթե դուք սեղմում եք կոնտրոլը, ձեր մոտ բացվում է մի պատուհան, որտեղ դուք կարող եք համապատել համապատասխան այդ դրա կամ և ձեր նկարի փոփոխությունները, որ տեսնեք, թե ինչպիսի փոփոխություններ են կատարվում և փորձեք նրանցով աշխատել։ Ներքևը մենք ունենք Preview-ն, դետալներով, որ դուք այստեղ հիմա տեսնում եք,
Նա ավտոմատ փոփոխվում է, եթե դուք այս փիները ռեգիոնները տեղափոխում եք, եւ ձեզ ցույց է տալիս ձեր նկարը, թե ինչպես է երևալու այդ ուղումներից հետո։ Եթե դուք այս ցիկլի վրա սեղմում եք, Photoshop-ը նորից հաշվում է, կամ ցանկացած ուրիշ ռեգիոն ընտրելիս Photoshop-ը ավտոմատ այս ցիկլը կկատարի ձեզ համար։ Այստեղից դուք կարող եք undock անեք սա, այս պանելը, եւ տեղափոխեք ձեր նկարի վրա նայեք։ Գոյություն ունի shortcut Q-ն, որ եթե դուք ստեղնաշարի վրա սեղմեք, ինքը ավտոմատ կտեղափոխի, եւ այստեղ ունենք unlock, որը փակում է այս նկարը կամ բացում է, այսինքն ես եթե հիմա շարժում եմ mouse-ով իմ նկարի տիրույթով, դուք տեսնում եք, որ այս նկարը փոփոխվում է, եթե մենք lock ենք անում, այդ դինամիկ փոփոխությունը չի երևում։ Այստեղ կան տոկոսները, որով դուք կարող եք մեծացնել եւ նայել, թաթիկով կարող եք տեղափոխել, եւ եթե օրինակ անջատեք, այստեղ կա 1, 2 անգամ, 3 անգամ տոկոսով, որ կարող եք մեծացնել, նայել, թե ձեր նկարը ինչպես է փոխվում։ Բացի այս պատուհանից, դուք կարող եք սեղմել preview-ն եւ կարող եք տեսնել այդ ձեր էֆեկտը, որը ցանկանում եք կիրառել ամբողջ նկարի վրա։ Այս նկարի դեպքում, եթե մենք չնջենք այս ռեգիոնները, մեր պրոբլեմը այս տարերն են, որտեղ նրանք շարպ չեն, բլուրոտ են, եւ նրանց պետք է սարքել ավելի շարպ, եւ այս էֆեկտը շատ են օգտագործում տեքստերը կարդալու համար։ Դրա համար մենք կարող ենք այստեղ ստեղծել մի ռեգիոն, Photoshop-ը կաշխատի, եւ այստեղ մենք արդեն կարող ենք անջատենք preview-ն, որպեսզի մենակ ստեղնանք, եվ այստեղ մենք կարող ենք էֆեկտները տեսնել, ավելացնել, հանել աղմուկը, որը առաջանում է աշխատանքի ընթացքում, եւ եթե մենք այստեղ օրինակ բավարարված ենք այս մեր էֆեկտով, որը թույլ է տալիս տարերը սարքել ավելի շարպ կամ մեր նկարը, մենք սեղմում ենք օքեյ, և համապատասխան Photoshop-ը կատարում է այդ փոփոխությունները, հանում է այդ բլուրը։ Եթե մենք հիմա փակենք, բացենք, դուք կտեսնեք, թե ինչքան ավելի կոնտրաստ եւ շարփ է մեր այս նկարը, որ մենք նույնիսկ կարող ենք տեսնել այս դետալները։ Նորից ասենք, որ այս ֆիլտրը գտնվում է Sharp Shake Reduction-ում, եւ նրա անունը ասում է այդ տատանումների քչացում, այսինքն այդ անսպասելի լուսանկարչական ապարատի կամ motion blur-ից առաջացած էֆեկտների պակասացում։